Բարև ձեզ ժողովուրդ ջան, դուք գտնում եք Ավագյան Բագրատ կանալում։ Ժողովուրդ ջան, այսօր իմ հետ սամոնա։ Ժողովուրդ ջան, ես իմ 2 կուբես ծախում եմ 200 ռուբլի, ու հեսա ցույց տամ գարաժը։ Ժողովուրդ ջան, այս գարաժը բացի անպայման վիդեոն կմիացնեմ։ Ժողովուրդ ջան, այն գարաժը բացես, Giga M1-ը մեջը, Freeze M1, 5-ը տարածա, Rels M1, ու մնացածն էլ M0-ը։ Հիմա տանգերը. Wasp M1, Hornet M1, Viking M1, Ժողովուրդ ջան, մնացածները արդեն գիտեք, դրոն չունեմ, վավշե, Zashtec-ից, Freeze-ից ու Rels-ից M1, Kraskek-ը, դեղյակախում, ես 3 հատ Kraskek-ն ամենակ նորմալ, նար չկա, վավշե, մենակ ես մուսրնա, Ժողովուրդ ջան, ես կոմպլեկտները, դե պարզա, Եսի ոն ստենում եք, յաշիկ չկա, պրաբիտվան, մյուս ամսվա ամսի 10-ին ապրծնում, ուզնաչոք էլ 2 հատ, սուպեր բոյն է ուղարկեր, տենում եք ինչ հայտնի յութուբեր ուղարկում ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, հետս ճիշտ ասեմ, սուպեր բոյն է, արդեն, ժողովուրդ ջան, այսքաններ իմ վիդեոն, ու ժողովուրդ ջան, հենց ուզենակ առնեք 200 ռուբլի, կարող գինի իջացնեմ, հենց ուզենակ առնեք, հա, ու ժողովուրդ ջան, երբ որ, հենց հիմա ես այս սայթի վրա պիտի մայլ դնեմ, երբ որ սուպեր Սամոյի, հենց ասեմ, Սամոյի Kiwi-ին կամ Yandex-ին փողը եկավ, նոր ես բան կանեմ, նոր ես մալից կհանեմ, նոր ձեզ կտամ։ Ժողովուրդ ջան, այսքաններ իմ վիդեոն, հաջողություն։